Գուսանաշոտը Աշոտ Դադալյան ծնվել է Գորիսում։ Որպես գուսան հասարակությանը ներկայացել է 1928 թվականին։ Ունի ինքնատիպ երաժշտական լեզու, նրա երգերն աչքի են ընկնում թեմատիկ բազմազանությամբ։ Գրել է 200-ից ավելի երգ։ Զով գիշեր, հով գիշեր, Գուսան Աշոտ, Դավիթ Մելքումյան եւ Սևա Կավրոյան։ Լուսնի շողը պատուհանից ներս ընկավ, բայց այդ շողից իմ սիրացի շողն է լավ. Ողջ աշխարհը մուշ մուշանում է սիրո երգը աշխարհը Zov gişer